Ելույթս ճշմարտության մասին է, կյանքի ճշմարտության։ Ու հանրապետություն ու հանրային ձայն դուք լավ լսեք, էլի, որ կյանքում ինչ էլ անեք դուք, փորձեք լինել զորավոր, փորձեք լինել պինդ, մաքուր, որովհետև այլ տարբերակ ուղղակի չկա։ Կամ կաս, կամ չկաս, կամ դու ես քու քայլերի տերը, կամ տերին ես ծառայում։ Ու դուք այսօր ծառայում եք։ Երբ որ 1905 թվականին Իսահակյանը հայտնի գրությունը գրել էր, գրության մեջ, կարծում եմ, կամ Մոարյանը կհիշի, հստակ արձանագրվում էր, որ դժբախտաբար կյանքում երկու գույն կա, կա սևը ու սպիտակը, մոխրագույնը չկա, ու ինքներդ ձեզ մի խաբեք, որ դուք մեջտեղն եք, դուք այսօր մրոտ եք, դուք այսօր սև եք։ Հիմա շարունակեմ, կապված այդ թուրքերի արտոնությունների հետ կապված, էլի, հատուկ սև մրոտների համար։ Ի՞նչն է հետաքրքիր, կարմիր գծերի հետ կապված, լավ, ձեր քաղաքական բարոյականությունը որտեղ է։ Գիտակցում եք, որ երկու դատական ատյանով կռվում եք, գիտակցում եք, որ մտել եք քաղաքացու գրպանը, շարունակում եք նույն պնդաճակատությամբ այդ գործը անել։ Նորմալ է, բա սա։ Լավ, ուրիշ բան ասեմ, այսօր բերել եք դուք, չզեկուցվողների տակ սղսնում եք, որ 80 միլիոն դրամ քաղաքացիներ, երբ որ դուք գուրքարկը վճարում եք, այս մարդիկ տալիս են հասարակական կարգին, որ մտնեն ձեզ տուգանեն։ Ուղիղ տուգանելու համար։ Բայց այս նույն մարդկանց, որ ասում եք, այդ բաները, ցանցապատ կամ մյուշին հրապարակները կահավորածին պիտի հետևեն, այս մարդիկ այդ գործառույթ տունեն, չեն անում։ Իրանք մտել են, ցույց են տվել, որ տրանսպորտում իրանք ցույց են տալիս լկտի պահվածք։ Լավ, այդքան թուքումուրից հետո մի հասկանում են, որ իջնեն, բացեն, ասեն՝ մենք էս մարդն ենք, մի քիչ կարգի հրավիրեն իրենց։ Լավ է, մանր-մանր, քայլ առ քայլ իրանք առաջ են գնում։ Չէ, սա նորմալ չի, ժողովուրդ ջան, հասկանում եք։ Այդ շին հրապարակների հետ կապված նոր հասկացաք, 3 տարի այդ կռիվը տալիս եմ, որ այդ փոշին ու կեղտը դրանք են հանում։ Նոր հասկացաք, որ Տբիլիսյան խճուղում 3 հատ մեծ շինարար կային վարչական դատարանի կողքը, վերաքննիչի կողքը։ Երեկ այնտեղ եմ եղել, խայտառակություն է։ 15 անգամ առնվազն քաղաքապետարանում բարձրացրել եմ այդ խնդիրը։ Գնացել եք հետևից։ Չէ, որովհետև դուխ չունեք գնալու, որովհետև այդ ընկերությունները աֆիլացվում են ուղիղ ՔՊ-ի հետ։ Ամեն երկրորդը, հասկանում եք։ Ու մի եկեք հասկանանք, երևանցուն որ մեկն է հետաքրքիր։ Հետաքրքիր է իր այդ խնդիրները, թե բերել եք խուճուճ մուճուճ արագ-արագ էլ ներկայացնում եք, ոչ մեկ չի էլ հասկանում այդ խոսույթը, հասկանում եք։ Դավիթը Գրիգորյան պարկեշտ մարդ, գալիս արագ-արագ այն բանի նման դիսերտացիայի պաշտպանության ժամանակ ակադեմիական բառերն օգտագործում, գնում, այդ երևանցուն ոչ մի բան հասկանում եք։ Պարզ լեզվով խոսացեք, թափանցիկ եղեք, այս երևանցու նկատմամբ թափանցիկ լինել չի, ժողովուրդ։ Դուք կեղծ եք, դուք խաբել եք երևանցուն։ Դուք չեք ասել երևանցուն, որ երևանցու համար ձեր համար առաջնահերթը տուգանելն է իրա, հասկանում եք։ Այդ նույն հասարակական կարգի գոնե այդքան էթիկա լիներ, բռնեիք գրեիք, որ մենակ տուգանելու համար չի էսի, նաև գնալու ենք այդ շենքերի կամ ձեր մնացած հարցերով զբաղվեք։ Չէ, հատուկ ոնց որ ձեռ առնեք, բերում եք մարդկանց տուգանելու համար, այս եք դուք։ Ու մի խուսափեք իրականությանը երեսին սենց պարզ նայելուց։ Ուղղակի մի խուսափեք։ Եվ եւս մեկ անգամ նորից հետ վերադառնամ ՔՊ-ի գործընկեր եւ հաճախորդներին։ Դուք ապացուցեցիք, որ դուք ծառայում եք տիրոջ։ Դուք շատ ուղիղ ապացուցեցիք, դուք չեք ծառայում երևանցուն։ Ուղիղ չեք ծառայում երևանցուն։ Նեղվեք, չնեղվեք, լենանաք, ինչ անեք, դա ձեր պրոբլեմն է։